Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, հավաքվել ենք քննարկելու փոքր եմիջին ձեռնարկատիրության զարգացման ռազմավարությունը, մեր կառավարությունը ի սկզբանե ձևակերպել է աղքատության և բարեկեցության հարցերը աշխատանքով լուծելու հայեցակարգը և այս հայեցակարգից բխող առաջին միտքը իհարկե կապվում է փոքր և միջին ձեռնարկատիրության հետ, բայց ես ուզում եմ ասել, որ այս ընթացքում ամբողջ աշխարհում փոքր և միջին ձեռնարկատիրության ընկալումն է փոխվել, որովհետև նախկինում փոքր և միջին ձեռնարկատիրությունը ընկալվում էր որպես տնտեսության որոշակի օժանդակ դաշտ և օժանդակ համակարգ, բայց մի քանի ճգնաժամերի միջով անցնելով համաշխարհային տնտեսությունը որոշակի վերաձևակերպումներ է արել այն առումով, որ ճգնաժամերը ցույց են տվել, որ փոքր և միջին ձեռնարկությունները և փոքր և միջին ձեռնարկատիրության օբյեկտները ավելի ճկուն են և տնտեսական կոլապսներին դիմակայունության ավելի բարձր մակարդակ ունեն, և այս առումով նույնիսկ ես մի շարք եվրոպական երկրներ իմ կատարած այցերի ընթացքում, ունեցած շփումների ընթացքում արձանագրեցի, որ հիմա որոշ երկրներ, զարգացած երկրներ իրականացնում են խոշոր ձեռնարկությունների մասնատման ծրագիր, այսինքն խոշոր կորպորացիաները փորձ է արվում վերածել մոտավորապես այնպիսի մի բանի, ինչը բարձր տեխնոլոգիական ոլորտում կամ տեղեկատվական տեխնոլոգիական ոլորտում ընդունված է անվանել էկո համակարգ, այսինքն հնարավորինս մասնատել խոշոր օբյեկտները, հնարավորինս ապահովել նրանց փող գործելիության մեխանիզմները և հնարավորինս ապահովել նրանց գործունեության ճկունությունը, բազմաֆունկցիոնալությունը, որպեսզի ընկերությունները հնարավորինս քիչ կախված լինեն գործունեության նեղ տեսակներից, այսինքն հնարավորինս նրանք ճկուն լինեն շուկայի պահանջներին համապատասխան կողմնորոշվելու։ Այս առումով ես կարծում եմ, որ փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ռազմավարությունը շատ կարևոր և նշանակություն ունի ընդհանրապես մեր տնտեսության հետագա զարգացման գործում և նաև տնտեսական հեղափոխության մեր հայեցակարգի կյանքի կոչելու առումով, այնպես որ մենք պետք է իսկապես կարողանանք աշխատել և որակյալ ռազմավարություն ունենալ և այդ որակյալ ռազմավարությունը նաև որակով կյանքի կոչել։